Նա մեզ տվեց իր էությունը։ Աստված մեզ տվեց իր էությունը։ Երբ որ դու վերստին ծնվեցիր, դու կցվեցիր Աստվածային էությանը, դու մասնակից դառար Աստվածային էության, երկրորդ Պետրոս 1:4 է նորվա ասածս խոսքի շարունակություն ասում է, եւ մենք կցվեցինք, մասնակից դառանք Աստվածային էությանը։ Դու ունեցար այն էությունը, որը որ ուներ Հիսուսը երկրի վրա, ու քեզ պետքա ճանաչել այդ էությունը ու ապրել այդ էությամբ։ Այդ էությունը մեղք չի գործում։ Խնդիրը մեր չնորոգված մտքի մեջ է, ոչ թե մեր էության մեջ է, այլ մեր սովորույթների ու չնորոգված մտքի։ Ու ինչքան էլ կանոն դնես այս մտքի առաջ, այս չնորոգված մտքի կամ սովորությունների, ինքը չի կարող այդ կանոնները պահել։ Բայց երբ որ մարդը, հասկանում եք իմ ասածը, քեզ երեք Հով Արսենը ասում էր այս մասին, մեզ պետք չի տեսնել ինչ-որ բան, որպեսզի մենք դա պահենք, մեր էությունն է փոխված, մեր էությունն է սուրբ, մեզ պետք չի կարդանք 6-րդ պատվիրանը, որպեսզի ասենք, հա, այս 6-րդն է վերջ, ես պահում եմ։ Հասկանում եք, որտեվ այդ պատվիրանները Աստված դրել է քո սրտի մեջ։ Այդ պատվերները արդեն դու ապրում ես, քո էությունն է փոխված։ Պատվիրանները գրողի էությունը քո մեջ է։ Պատվիրանները գրողը քո մեջ է ապրում։ Ու եթե դու հələ նայես գրին ու չապրես այդ էությամբ, դու տենց էլ չես կարողանալու պահես։ Ամեն։ Քեզ պիտի ճանաչես, թե դու ով ես, թե դու ինչ էություն ունես, դու սուրբ ես, դու արդար ես, դու վերստին ծնված նոր աստվածային էություն ունես։ Դա է պատճառը, որ Աստծո խոսքը ասում է, ձեզ աստվածներ եմ ասում, դուք Աստծո էությունը ունեք։ Դուք Աստծո զավակ եք, Աստծո առյուծից առյուծ է ծնվում։ Առյուծից կատու չի ծնվում։ Այդ էությունը գենով փոխանցվում է, դու նույն կերպ ես վերստին ծնվել, ինչպես Հիսուսն է ծնվել, դա գերբնական է, Հիսուսը ծնվեց գերբնական Սուրբ Հոգուց, դու նույնպես ծնվեցիր գերբնական Սուրբ Հոգուց։ Հալելույա։ Դու ունես այդ էությունը, վայելի, ապրի, քայլի, այդ էությամբ, օգտագործի դա։ Ամեն։ Նա մեզ տվեց ամեն բան, ինչ կյանքի ու աստվածապաշտության համար պետք է։ Հիսուսը ասեց, ես եմ լույսը, ես եմ երկրի լույսը, հետո վերջում ասեց, դու ես երկրի լույսը։ Այն ժամանակ, երբ որ ինքը երկրում էր, ինքն էլ լուսավորում, բայց հետո ասեց, դուք եք երկրի լույսը, դու պիտի լուսավորես այս երկիրը, դու պիտի քայլես ու մարդիկ բժշկվեն, դու պիտի խոսես ու դևերը դուրս գան, ինչի, որովհետև ես քեզ տվել եմ այն էությունը, որը որ ես ունեի։ Հալելույա։ Տերը իր գործը ամբողջական արել, Տերը ավարտուն արել։ Եթե մի բան էլ լիներ, որ ինքը պիտի աներ, ինքը դա էլ կաներ։ Էլ չկա բան, որ ինքը պիտի աներ, ինքը ամբողջական արեց ու ասեց կատարվեցավ։ Ու հիմա դու ես այս երկրի վրա, նույն էությամբ, որը որ ուներ Հիսուսը, նույն սուրբ ու արդար էությամբ, քայլի սիրելիս այդ էությամբ։ Մի վախեցի, վայ բորեսի կորցեմ, բորեսի չստացվի, բորենի չստացվի, ոչ Տերը իր էությունն է քեզ տվել, որպեսզի դու վայելես ու օգտագործես դա, որպեսզի դա պտուղ տա։ Հալելույա։ Ինչ է ինձ ու քեզ պետք, մեր միտքը նորոգենք։ Դեպի Աստծո խոսքը, ըստ Աստծո խոսքի սիրելիներս, որպեսզի մենք չապրենք զգացմունքներով, որպեսզի մենք չապրենք մեր տեսածով, այլ Աստծո խոսքի համաձայն, որովհետև խոսքն է ասում քեզ, թե դու ով ես, ոչ թե դու զգում ես, թե դու ով ես։ Մենք այսօր խոսքն ենք երգում, այդպես է թե չէ, մենք խոսքը երգում ենք սիրելիներս, որ մենք սուրբ ենք, մենք արդար ենք, կանչված Աստծո առաջ շնորհքը քարոզելու։ Մենք երգում ենք, որ մենք իր գեղեցկությունն ենք, մենք գեղեցիկ ենք իր համար, այդպես է թե չէ, որ մենք հրաշալի ենք,
Դավիթ ասում է հրաշալի կերպով ես ստեղծվեցի։ Դու հրաշալի ես սիրելիս։ Դու գեղեցիկ ես, դու հիասքանչ ես, որտեվ դու Աստծո պատկերով ես ստեղծված։ Երբեք չանիծես քեզ։ Նայ ու օրհնի քեզ, օրհնի քո դեմքը, օրհնի քո ֆիգուրան։ Դու պիտի սա ընդունես, ընկալես, դու պիտի աշկերտ բացես ու հասկանաս, որ դու Աստծո սերմը ունես։ Դու ծնվել ես Աստծո անապական սերմից։ Իր գենը քո մեջ է։ Հալելույա։ Իր գենը քո մեջ է, Աստծո գենը, դու կրում ես Աստծո գենը։ Դու գիտես գեներով ինչա փոխանցվում։ Իմ տղան սենց աշկերը բացելով վուվու ու ավտոներով խաղում, ասում եմ գեներով տղամարդու գենն է։ Իմ աղջիկ աշկերը բացելով կուկու։ Դու գիտես փոքր կատունիկը կյանքում ծիտ չի տեսել։ Նոր աչքերը բացել է, կաթ ա ուտում, գնում ա դուրս, ծիտ ա տենում, ուզում ա թռնի վրան, որտեվ այդ կատվի գենը, այդ որսորդի գենը իր մեջ է։ Աստծո գենը քո մեջ է, դու կրում ես Աստծո գենը։ Հալելույա։ Դու կրում ես Աստծո դենկան։ Հալելույա։ Դու ունես Աստծո գենը։ Դու ունես Հիսուսի դենկան եւ սա է որ քեզ տանում է սրբության մեջ սա է այս գենն է որ երբ որ ձեռքերը դնում ես հիվանդները բժշկվում են այս գենն է որ առավոտը արթնանում ես չես ուզում մեղ գործես այլ ուզում ես սուրբ ապրես ամեն հալելույա Աստծո խոսքը ասում է որ Աստծո շնորհքը վերջի տեղն է որ գրել եմ սիրելիներս Տիտոս 2:11 Ով չի հասկանում Աստծո շնորհքը, ով չի հասկացել Աստծո շնորհքը, ինքը մտածում է, որ կարող է Աստծո շնորհքը տանում է մեղ գործելու։ Այսպիսի մարդիկ չեն հասկացել ու մոտիկ էլ չեն սրան։ Երբ որ դու քարոզում ես, երբ որ քեզ բացում Աստծո շնորհքը ու դու քարոզում ես ու այդ ազատությունն է գալի, ու դու տեսնում ես, որ եկեղեցու պատանիները չեն ուզում, ասում են, հովիվ մենք չենք ուզում մեղ գործենք։ Էլ ոնց ասենք, չենք ուզում։ Դու հասկանում ես, որ էս էր, որ մենք չենք տեսել։ Ու Տիտոս 2:11 որովհետև Աստծո շնորհքը երևեցավ, որ փրկարար է ամեն մարդկանց համար, շնորհքով եք փրկված, որ խրատում է մեզ, ինչի մեջ, որ ուրանանք ամբարշտությունը եւ աշխարհական ցանկությունները։ Շնորհքը, երբ որ դու հասկանում ես, սա քեզ տանում է սրբության մեջ։ Հալելույա։ Ինչի, որովհետև դու հասկանում ես, որ Աստծո գենը ունես, որ Հիսուսի անապական սերմից ես ծնվել։ Դու հասկանում ես, որ դու ունես այն էությունը, որ Աստված ունի, ու այդ էությունը քեզ չի տանում մեղ գործելու։ Այդ էությունը քեզ տանում է արդարության մեջ, սրբության մեջ, զորության մեջ, սպառազինության մեջ, իշխանության մեջ, թագավորական դիրքի մեջ։ Դե թո Մեմփիբոստեին ինչ որ մեկը ասեր գնա ու աղբ կեր ոչ ինքը սնվում էր թագավորական սեղանից ինչի պատճառով որ իր հայրը ում ինքը միգուցե մի քանի տարի էր տեսել ու փոքր էր եղել ու այդպես էլ դեմքը չէր հիշում իր հայրը ունի ուխտ Դավիթ թագավորի հետ Այս պատճառով միայն ինքը սնվում էր թագավորի սեղանից ինչպես կարելի է իջնել այդ սեղանից ու աղբ ուտել Անհնար է։ Այն մարդիկ, ովքեր հասկացել են Աստծո շնորհքը, եկեղեցի, դու հասկացել ես Աստծո շնորհքը, դու քայլում ես ու պիտի քայլես սրբության, արդարության ու զորության մեջ։ Հալելույա։ Սա է միակ ճանապարհը։ Սա է միակ ճանապարհը։ Վայելեք։ Թագավորական սեղանից օգտվեք, քայլեք այդ պալատի մեջ, հագեք արդարության հանդերձ ինչպես Մեմփիբոստեն ու վայելեք, ու գիտեք ինչ կա, ասում է բոլոր այն արտերը, որ իրանն են եղել ու իր ձեռքից վերցվել է, թագավորը Սիբային հրաման է արձակում։ Բացեք թագավորած գիրքը, գտեք Մեմփիբոստեի պատմությունը Դավիթ թագավորի ու կարդացեք։ Հով որտեղ է գրած, չեմ ասի, բացեք ու գտեք։ Ու բոլոր այդ արտերը Պիտի վարեին աշխատեն ու այդ փողը տային Մեմփիբոստեին։ Սա գիտեք ինչն է։ Շնորհքը գործում է։ Շնորհքը աշխատում է։ Դու տեսնում ես, որ շնորհքը տալիս է։ Դու տեսնում ես Աստծո օրհնությունը։ Հալելույա։ Երբ որ մեզ միկրոֆոն էր պետք, մենք ասացինք միկրոֆոն է պետք ու միկրոֆոնը եղավ։
Երբ որ մեզ կամերա էր պետք, մենք ասեցինք կամերա է պետք ու կամերան եղավ։ Հիմի ավտո է պետք, մենք ասել ենք ավտո է պետք ու ավտո լինում է։ Սա Տիրոջ շնորհքն է գործում, հալելույա։ Հալելույա։ Ամեն։ Ու Տերն է փառավորվում։ Ու դու տեսնում ես, երբ որ մտնում ես Աստծո շնորհքի մեջ, ամեն բան ավելին է։ Դու այսքան ես ուզում, Տերը այսքան է տալիս։ Հալելույա։ Փառք մեր Տիրոջը։ Սա Աստծո գենն է, որը որ դու ունես։ Աստծո գենը քո մեջ է։ Դու Աստծո պես ես։ Դու ուրիշ մեկի պես չես։ Դու Աստծո պես ես։ Եփեսացիս 5:1 Արդ Աստծուն նմանվեք որպես սիրելի որդիներ։ Դու Աստծո գենը ունես ու դու Աստծո նման ես որպես սիրելի որդի։ Դու Աստծո պես պիտի վարվես, դու Աստծո պես պիտի քայլես, դու Աստծո պես պիտի մտածես, դու Աստծո պես պիտի խորես։ Գիտես սա ինչի է նման, սա ինչ էս նմանվել բառը, սա գիտես որ բառն է։ Երբ որ փոքր տղան իմ Սեմը նայում է ես ինչ եմ անում ու ինքը ինպես է անում։ Ու գիտեք հիմա ինքը ինչ անում։ Իմ ճստիկները հագնում է ու հետևիցս ման է գալիս սենց ու ոտերին այսքան մեծ է։ Բայց ինքը նայում է մենք ինչ ենք անում, ինքը դա է անում։ Մենք նստում ենք սեղանին հաց ուտելու, ինքն էլ մեր հետ նստում է, պատարակաղը վերցնում է ու մեր տան եղել է գիտի։ Ու սենց Աստծո խոսքը ասում Աստծո նմանող եղեք։ Եթե դու չէիր կարող Աստծո նման լինել, ինչու է խոսք ասում։ Ուրեմն դու կարաս Աստծո նման լինես։ Ուրեմն դու ունես Աստծո գենը։ Ուրեմն կա ինչ որ բան Աստծուց քո մեջ, որը քեզ նման է անում Աստծուն, որպեսզի դու ապրես Աստծո պես, մտածես Աստծո պես, քայլես Աստծո պես, խոսես Աստծո պես, տաս Աստծո պես։ Հալելույա։ Որովհետև դու իր գենը ունես։ Հալելույա Հիսուս։ Դուք հասկանում եք, այս ինչ մեծ բան է, որ մենք ունենք։ Հասկանում եք, այս ինչ մեծ բան է, որ մենք ունենք։ Երբ որ դու ունես Աստծո գենը, երբ որ դու կարաս վայելես այդ ամեն ինչը, երբեք դու չես թողես ամեն ինչ ու գնաս ընկնես քջուջ անես կեղտերի ու աղբանոցի մեջ։ Սրա համար եմ ասում, սիրելիներս, ով հասկացել է Տիրոջ շնորհքը, սա իրան բաժանել է մեղքից։ Հալելույա։ Ու ես օրհնում եմ ամեն մեկիդ կյանքը, ամեն մեկիդ միտքը, որ դուք ընդունեք սա, որ դուք վերցնեք սա, որ սա դառնա հայտնություն, սա դաջվի ձեր մեջ, դաջվի ու վերջնական։ Ես Տիրոջ գենն ունեմ։ Ես իրա որդին եմ։ Գիտեք, մենք երբեմն խոսքերի վրա չենք խորանում։ Ասում են նրանք ովքեր ընդունեցին իրան, ես սրանից առաջ պիտի ասեի ուղղակի անցա, նրանց իշխանություն տվեց Աստծո որդին էլ լինելու։ Աստծո որդի, խորացել ես այս բառի վրա, Աստծո որդի։ Դու Աստծո աղջիկն ես, դու Աստծո տղան ես։ Գիտես, մի քանի հոգով նստած խոսում են, ասում է իմ պապան դատավոր է, այն մեկ ասում է իմ պապան դատախազ է, այն մեկ ասում է իմ պապան մարզպետ է։ Դու էլ ասում ես իմ պապան Աստված է։ Ինչ։ Իմ պապան Աստված է։ Ինչ է աշխատում քո պապան, Աստված։ Պաշտոնը Աստված։ Ո՞ս դու Աստծո տղեն ես, այո։ Հա։ Դու Աստծո աղջիկն ես, այո։ Ու կամոտ է բացում, վայ, իմ պապան Աստված է, իրա պաշտոնը, ինքը աշխարհի արարիչն է, ու իմ պապանը, ես էլ իրա տղեն եմ ու աղջիկը, հալելույա, նով ստեղծել ամբողջ աշխարհը իմ պապան է, նով մեռելներին հարություն է տալիս իմ պապան է, նով խոսում է ու կատարվում է իմ պապանը, նով փոթորիկները կանգնացնում է իմ պապանը, նով Հիսուսին հարություն տվեց իմ պապանը։ Հալելույա, դու էլ իրա զավակն ես, ապրի իրապես, դու ես երկրի վրա հիմա պիտի անես այն ինչ որ Հիսուսն էր անում, ոչ պակաս։ Հիսուսը ասեց ավել, այո, բայց ոչ պակաս, որտև ինքը ավարտեց իր գործը ու թողեց քեզ։ Ասեց հիմա քո ժամանակն է։ Ես էի աշխարհի լույսը, քանի որ երկրի վրա էի, հիմա դու ես աշխարհի լույսը։
Ես էի արդարը, հիմա դու ես արդարը։ Ես էի սուրբը, հիմա դու ես սուրբը։ Ես էի բժշկում, հիմա դու ես բժշկում։ Դու կասես, ես ինչ ես ասում, աստվածաբանական ինչ որ, չէ։ Ասեց, հավատացողին ես նշանները կհետևի։ Ձեռքերները կդնեն հիվանդների վրա ու կբժշկեն։ Աշակերտներին ասեց, գնացեք ու բժշկեք։ Ինչպես։ Որտև Հիսուսը արդեն գինը վճարել է, արդեն խաչի վրա այդ բժշկությունը վաստակած է սիրելիս, պետք է ուղղակի բաց թողնվի։ Ով անելու դա, դու ես անելու դա, հալելույա։ Բա մարդկանց ով ավետարան քարոզելու, դու, որտև դու ես աշխարհի լույսը, հալելույա։